Քրիստոս արյալ իմերելոց, ձեզ և մեզ, մեծ ավետիս։ Սիրելիներ, Տիրոջ շնորը միշտ գործում է մեր կյանքի մեջ։ Բայց միշտ չէ, որ մենք ընդունակ ենք այդ շնորը կյանքի կոչելու։ Ինչու, որովհետև մեր տկարությունները մեզ թույլ չեն տալիս։ Մենք որպես հոգևորականներ, դուք որպես աշխարհիկներ, միշտ չէ, որ մեր աղոթքը նույն պնդությունը ունի, նույն ուժը ունի, նույն ջերմությունը ունի իր մեջ, որովհետև մեր տկարությունը մեզ խանգարում է այդ բաները անելու։ Մեր Տեր Իսուս Քրիստոսի աշակերտներին թվում էր, թե իրենք ամեն բան անելու են միանգամից։ Բայց Տեր Իսուս Քրիստոս իրենց սովորեցնում է ասելով, որ երևույթներ կան մեր կյանքում, որտեղ հավատքը և պատրաստությունը պետք է համադրվեն։ Ահա այդ հավատքի և պատրաստության համադրության մասին է խոսում Տեր Իսուս Քրիստոս Մատթեոսի ավետարանի 17-րդ գլխում։ Այժմ աշակերտներն առանձին մոտեցան և Հիսուսին ասացին. «Մենք ինչու չկարողացանք անել նրան»։ Հիսուսը պատասխանեց. «Ձեր թերահավատության պատճառով, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե մանանեխի հատիկի չափ հավատ ունենաք և այս լեռանը ասեք տեղափոխվիր այստեղից այնտեղ, կտեղափոխվի»։ Եվ անկարելի ոչինչ չի լինի ձեզ համար, բայց այս տեսակ դևը այլ կերպ դուրս չի ելնում, եթե ոչ աղոթքով ու ծոմապահությամբ»։ Սիրելիներ, Տեր Իսուս Քրիստոս սովորեցնում է առաքյալներին ասելով, որ մանանեխի հատիկի չափ հավատք ունեցեք, բայց պատրաստ եղեք, պատրաստություն ունեցեք։ Մենք էլ այդպես ենք, երբեմն լսել եք մարդիկ կան, որ ասում են, որ պահքը կարևոր չէ, մարմնավոր պահքը կարևոր չէ, կարևորը հավատքը զորավոր լինի։ Սա մի փոքրիկ նաև ապացույց է կամ հուշում է մեզ, որ մարմնավոր պահքն էլ իր կարևորությունը ունի, աղոթքը և ծոմապահությունը իրենց կարևորությունը ունեն մեր կյանքի մեջ։ Այո, մենք կարող ենք զգանք, որ մեր հավատքը մեծ է, բայց եթե մենք մարմնապես տկար ենք, եթե մենք մեղքերի մեջ ենք մարմնավոր, ինչպես կարող է այդ հավատքը արտահայտվել այս մարմնով, հնարավոր չէ։ Այնպես որ Տեր Իսուս Քրիստոս այսօր մեզ սովորեցնում է զուգահեռաբար խնամել և մարմինը և հոգին, հավատքը զորացնել, որպեսզի հավատքին համապատասխան գործեր գործենք, բայց այդ գործերը հնարավոր են գործել, երբ որ մենք ունենք առողջ մարմին, պինդ մարմին, ամուր մարմին, ով պատրաստ է, որը պատրաստ է ծառայելու այդ հոգևոր հոգու փապակներին։ Սիրելիներ, ամեն բան հնարավոր է այս կյանքում, եթե մենք կարողանում ենք քայլել հավատքով և հավատքի ու մարմնի առողջության մեջ Տեր Իսուս Քրիստոսով։ Քրիստոս արյալ իմերելոց, ձեզ և մեզ, մեծ ավետիս։